Իսրայելի բանակն այս տարվա հունվարի 2-ից հետո առաջին անգամ հարվածել է Բեյրութին։ Լիբանանյան ԶԼՄ-ները հաղորդել են, որ հարվածն իրականացվել է անօթաչու թռչող սարքի միջոցով, որը 3 հրթիռ է արձակել Բեյրութի հարավային դահի արվարձանի ուղությամբ։ Իսրայելական կողմը հայտնում է, որ հասցված հարվածի թիրախը եղել է Հզբոլայի բարձրաստիճան հրամանատարը, որը պատասխանատու է իսրայելի քաղաքացիների սպանության համար, չնայած Հզբոլահը հերքել իր առնչությունն այդ հարցում։ Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ Բեյրութին հասցված հարվածի հետևանքով 4 մարդ է զոհվել։ Վիրավորների թիվը 74 է։ Փլատակներում անհայտ կորածների որոնումները շարունակվում են։ Մի շարք երկրներ, այդ թվում Իրանը, Իրաքը դատապարտել են Բեյրութին ուղված հարձակումը, նշելով, որ այն համարվում է միջազգային իրավունքի կոպտագույն խախտում։ Համասի կողմից էլ Իսրայելի հարվածը որակվել է որպես վտանգավոր էսկալացիա։ ՄԱԿ-ը ևս արձագանքել է իր մտահոգությունը հայտնելով կատարվածի առնչությամբ։ Միջազգային կառույցը կոչ արել Լիբանանին և Իսրայելին օգտագործել դիվանագիտական բոլոր հնարավորությունները ռազմական գործողությունները դադարեցնելու համար։ Ավելի վաղ արևմտյան մի շարք երկրներ կոչ են արել իրենց քաղաքացիներին դուրս գալ Լիբանանից։